Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր Մոսկվայում էր Վլադիմիր Պուտինի հետ հանդիպումը, այն նույն սեղանի շուրջ էր, որի շուրջ Ռուսաստանի Դաշնության նախագահ նորեր առաջ ընդունել էր Էմանուել Մակրոնին։ Ֆրանսիայի ու Ռուսաստանի ղեկավարների շփումն այսպիսի մեծ հեռավորությամբ կազմակերպելը չէր վրիպել լրատվամիջոցների ուշադրությունից ու անգամ մեմերի առիթ տվել։ Ավելի ուշ պարզ էր դարձել, պատճառն այն է, որ Մակրոնը հրաժարվել է Ռուսաստանում ՊՇՌ թեստ հանձնել, որպեսզի իր դնը թնջը հայտնվի ռուսական կողմի ձեռքում։ Չնայած երկու երկրների ղեկավարների միջև ֆիզիկական մեծ հեռավորությանը, Պուտինն ու Ալիևը հանդիպել էին քննարկելու իրենց երկրների մերձեցման հեռանկարները։ Բանակցություններից հետո նախատեսված է դաշնակցային համագործակցության մասին հռչակագրի ստորագրում։ Հանդիպմանը Պուտինը հայտարարել էր, որ հարավային Կովկասում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակումը ձեռնտու է տարածաշրջանի բոլոր երկրներին և որ արդեն կան որոշակի պայմանավորվածություններ ոչ միայն բոլոր մարդկանց անվտանգության ապահովման, որոնք Լեռնային Ղարաբաղում են բնակվում, այլև առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման, տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման առումով։ Հռչակագրի ստորագրումն ակնհայտորեն նոր փուլ է մեր հարաբերությունների զարգացման մեջ, և իհարկե դա հնարավոր դարձավ թե ոչ ամբողջությամբ լուծված, սակայն առաջընթաց արձանագրած Ղարաբաղյան կարգավորման շնորհիվ։ Իհարկե դեռ կան վեճեր, անելիքներ կան աշխատելու, բայց մենք մեր կողմից կանենք ամենը, որ գործընթացը զարգանա խաղաղ ճանապարհով, որպեսզի մենք հասնենք դրանում բոլոր կողմերի ներգրավմանը, ինչպես Ռուսաստանի Դաշնության, այնպես էլ Ադրբեջանի մյուս հարևանները շահագրգռված են տրանսպորտային հաղորդակցությունների խնդրի լուծմամբ։ Կարծում եմ, այս փաստաթուղթը միանշանակ շատ դրական նշանակություն կունենա մեր երկրների փոխհամագործակցության և տարածաշրջանային անվտանգության առումով։ Փաստաթղթում 40-ից ավելի կետեր են ներառված, որոնք կարևոր ոլորտներ են ընդգրկում։ Դեռ երեկ Կրեմլից հաղորդել էին, որ երկու երկրների ղեկավարները նախատեսում են քննարկել տնտեսական և քաղաքական համագործակցության հարցերը և Երևանի, Բաքվի ու Մոսկվայի միջև Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Փաստաթղթերի բովանդակային մասին այլ մանրամասներ առայժմ չեն հրապարակվում։ Կախված դրա բովանդակությունից, ստանձնած պարտավորությունների խորությունից կարելի է նաև կարծիք կազմել, թե սա ինչ կերպ կարող է անդրադառնալ Հայաստանի վրա, կարծում է Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Ղուրշուդյանը։ Արևմուտքի հետ խնդիրներ առաջանալու տեսակետից որոշակի հնարավորություններ բացվում են Հայաստանի համար, Ադրբեջանի և Արևմուտքի միջև հարաբերությունների վատացման առումով, բայց հիմա Ադրբեջանը օգտվում է նրանից, որ ինքը ամեն դեպքում Արևմուտքին տալու բան ունի և արևմուտքը իրենց ստանալու սպասելիք ունի գազային այդ մատակարարումների տեսքով և ոնց որ սա հակակշռում է Ռուսաստանին, այն որ ասում է նաև ինչ-որ զիջումներ անելու և ինչ-որ որոշակի պարտավորություններ ստանձնելու ձևով։ Հռչակագրով նաև Ռուսաստանն է որոշակի պարտավորություններ ստանձնում, որտեղ էլ արդեն ի հայտ են գալիս նաև ռիսկեր Հայաստանի համար։ Եթե օրինակ այնտեղ ճանաչի Ռուսաստանը հերթական անգամ Ադրբեջանի ամբողջականությունը եւ այլն, եւ դրանով կանխորոշի Արցախի հարցի լուծման տարբերակը բացառապես Ադրբեջանի կազմում, դա իհարկե մեր համար սպառնալիք է, ոչ թե պարզապես վտանգ է, այլ սպառնալիք, որտեղ ինքը լինելով Մինսկի խմբի համանախագահներից մեկը պարտավորվել է, որ չի կանխորոշելու նման բան ոչ միացյալ նահանգները, ոչ Ֆրանսիան չի արել, մյուս երկու համանախագահները, միշտ ասել են, որ սկզբունքները հստակ են և այդ սկզբունքների ներկոպետկելություն, որոնց մեջ նաև ինքնորոշման իրավունքի մասն է խոսքը։ Եվ բացառում եմ, որ նման պայմանագրում Ռուսաստանը նաև արձանագրի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի այս կամ այն ձևով իրացման հարցը։ Ինչ վերաբերում է հռչակագրի հետևանքով Արցախում տեղակայված ռուս խաղաղապահների դուրսբերմանը կամ համաձայնագրի երկարացմանը, ապա ըստ Ղուրշուդյանի Ադրբեջանն ի սկզբանե ներքին դժգոհություն ուներ ռուս խաղաղապահների տեղակայման հետ կապված, և սա վճռորոշ գործոն կարող է լինել այդ հարցում։ Իբր իրենք ուզում են, որ ռուս խաղաղապահները դուրս գային, և իսկ եթե դուրս գային, բնականաբար դրանք փոխարինվելու են միջազգային խաղաղապահներով, որովհետև տարբերակ չկա, որ խաղաղապահները ռուս հանեն այնտեղից ու Ադրբեջանի զորքերը գան, ուղղակի բնաջեն հայ բնակչությանը կամ դեպորտացիա ենթարկեն։ Բայց այս պարագայում հնարավորություն է առաջանում պայմանավորվելու Ռուսաստանի հետ, որ ավելի երկարացվի։ Հարցը այն է, որ Ռուսաստանը ինքը կարող է չկարողանա այդ խաղապաներին պահել մի քանի տարուց, երբ որ այնտեղ քաղաքական փոփոխություններ տեղի ունենան, եւ երբ որ Ռուսաստանը շատ ավելի թուլացած վիճակում հայտնվի, շատ ավելի մինորիտար վիճակում հայտնվի Արևմուտքի հանդեպ, եւ Արևմուտքը եթե պահանջի դուրս բերել այդ խաղապաներին եւ այնտեղ տեղադրի միջազգային խաղապաներին, Ռուսաստանը ուղղակի չկարողանա դիմադրել։ Ղուրշուդյանի խոսքով Հայաստանը ցանկության դեպքում կարող է նաև օգտվել այս հռչակագրից, հեռավորություն պահելով Ռուսաստանից ու օգտվելով Արևմուտքի անվտանգային բարձիկներից։